Շնորհակալություն։ Շնորհակալություն հաջորդ հարցի համար Ագնես Ախամյան։ Շնորհակալություն, պարոն Այվազյան, 2019 թվականի մայիսի 20-ին գործադիրի ղեկավարը ազդարարեց այսպես կոչված հայկական հեղափոխության երկրորդ ամենակարևոր փուլի մեկնարկը, կոչ անելով շրջափակել դատարանների մուտքերը եւ ելքերը։ Այդ պահին որպես գործող դատավոր դուք ողջունել, քննադատել, թե անտարբեր եք գտնվել Նիկոլ Փաշինյանի այդ հայտարարությանը, ինչպիսին էր ձեր արձագանքը այն ժամանակ եւ այսօր։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար։ Երևի թե կլինեմ կարճ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ հեռորենզդրությամբ սահմանված դատավորի վարքագծի եւ էթիկայի կանոնների հիմքով պարտավոր եմ ապահովել քաղաքական զսպվածություն եւ չեզոքություն, իսկ քանի որ հարցը վերաբերում է քաղաքական գործընթացներին եւ ես այս պահին էլ գործող դատավոր եմ, հետեւաբար թույլ տվեք ձեր հարցին չպատասխանել։ Արձագանք Տիկին Խամը իրավունք ուներ թե չուներ, պարոն Այվազյան, այդուհանդերձ նման կոչով հանդես գալու գործադիրի ղեկավարը։ Ես արդեն նշեցի, որ թույլ տվեք չպատասխանել, կներեք իհարկե, բայց զբաղեցրածս պաշտոնը ինձ թույլ չի տալիս ամեն դեպքում նմանատիպ հարցերին պատասխանել։ Հաջորդ հարցը Արեգնազ Մանուկյան։ Պարոն Այվազյան, ես մի փոքր ավելի այլ կոնտեքստով կտամ իմ գործընկերու հարցը։ Ես ձեզ խնդրում եմ, որպեսզի այդ հարցին պատասխանեք որպես իրավաբանի։ Դուք արդյոք ինչ կարծիքի եք դատարանները շրջափակելու և համապատասխան գործողությունները անելու կառավարության ղեկավարի կոչի մասին, և այս հարցին պետք է տրվի հստակ պատասխան և իրավաքաղաքական գնահատական։ Որպես իրավաբանի եմ ես ձեզ խնդրում այս հարցը պատասխանել, և նախապես խնդրում եմ, որպեսզի չխուսափեք հարցի պատասխանից։ Չէ, հարցին խուսափելու, այսպես ասեմ, եթե օրենքով սահմանված սահմանափակումները չլինեին, համոզված եղեք, որ ես ձեր ցանկացած հարցին այս ամբյոնից կպատասխանեի։ Ինչ վերաբերում է որպես իրավաբանի, ապա եթե նմանատիպ հայցով վարչական դատարան կդիմեք և դա կգտնվի իմ վարույթում, ես որպես իրավաբան համոզված եղեք, որ ձեր հայցին օբյեկտիվ և իրավական լուծում կտամ։ Շնորհակալություն։ Վերջացրեցիք։ Պարոն Այվազյան, թերևս ես պատասխանեմ ձեր փոխարեն, և սա կլիներ միակ ճիշտ պատասխանը, որ իշխանության ճյուղերի հակակշռման և փոխադարձ զսման մեխանիզմի օգտագույն խախտում է տեղի ունեցել կառավարության ղեկավարի կողմից։ Ընդամենը այդքանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարցերը ավարտվեցին, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Շնորհակալություն, Պարոն Այվազյան։